یس کو کوسد گلخی پگوچان همار چارم گتل استو ٹھکو میں سرسیس آئی پہ نران تول بار شاپیت سورا گروم استشه کیسے مرچنوم شام ورطو بیزا سکسک داسه نوکر سورا گروم استشه سورا گروم استشه چیشه سیل تاره سورا گروم استشه آسا Хватит! Этих денег она спасет! Ну, скоро, Иван, мы? Ушки генац. Ушки берег. Чур берег. Винчев в садке лепти стора гри, че есть тахти так? Я с кабинетом эм. سگ اشلاب چیمز کیشه دن کانن خمیل درسی هت بل نکوی با این زنچ چه ساتی چکتانگ هتو این ماتانگ بوش آواشیان نس مشاتم چه ساتی کراکت دورا از کاز بگی کس خون باشینش استوریم هرت نه باید اسکگات نمی کسکگاش چه Espes lave? Lave, che?
թուղթը դուրեցի։ Դուր։ Հա, բիզա, ստորագրելու ես սրատակ, թե չէ։ Քեզ եմ ասում, տո։ Քրտնիր իմ, չուրը վրա ես կերթա։ Բա դուք մեղք չեք, ես ինչ արհեստով տուն կպահիք։ Ենձ էլ պետ մեղք չի, էլ է խուտերի։ Ավել պակաս դուս մի դու։ Հարցիս պատասխանի, ստորագրելու ես, թե չէ։ Չէ, չէ։ Դու խիղ չունես, դո։ Ելի կծեմ կացուտակ։ Չէ։ Տանակնու գրիչը բեր, մեղ կիրա բիզը, շարունակեք։ Հարի, հարի, թու բիզը։ Այդիչ կերեք, անաշտոտ դեր, այդիչ կերեք, այդիչ կերեք, Շամնես կանխպեինք սատքեր, ոնց էլ ադիվանում։ Ստորագրելու ես, թե չէ։ Սիբիձը, կո գլխի համար ճար եմ գտել, տո։ Ասում էր գերդաստանս, տղերքս, թորներս, ըստի սատկելու ես ու ոչոք չի մանա, որ ճանդամնակո դին։ Ստորագրի պրծելի տո, կեզ եմ ասում։ Ստորագրելու ես, թե չէ։ Ինչ ես պրշել տո, Ստիպե։ Մեջ գինց պարտասել պուրջը։ Կողի մատերիարանք։ Այս ես պարջը։ Ինչ ես անոզոցրա։ Ա-ռա-կել։ Այ մեջ սինչ գրակ ու պատիժ ես տը պրծանք։ ԽՍ ներքին գործերի ժողկոմիսարիատի պետ անվտանգության վարչության նախկին աշխատակից Արտաշես Հովանեսի Շավարշյանին, հայրենիքի դավաճանության, այն է, անգլիական հետախուզության օգտին լրտեսության համար, դատապարտել պատժի առավելագույն չափի գնդակահարության։ Գրակ։
եղբայր, եկի չեն կողմ քաշվի։ Ախպեր, ինչ ես տեսնում։ Էլի նույն անտառն է, էլի նույն ձյունը։ Ոչ մի շունչարարած։ Բայց ուր ենք հասել։ Ինչ իմանամ։ Thank you.
Oh.